չորանա ոտդ Նիկոլ, որ դու եկար իշխանության, չորանա լեզուդ, որ ճանաչեցիր Արցախը, Ադրբեջանի տարածքային ամբողջություն, չորանա այդ ձեռդ, որ ստորագրեցիր Արցախի, որ ասում էս վերջի գործողությունների ցեղասպանության, որ ասում վերջին բանը, վերջնակետը։ Համագործակցել են Հայաստանի իշխանության ներկայացուցիչների հետ իրականացնելու ծրագիրը, ես տենց եմ անվանում, որովհետև դուք կօգնել եք սրան իրականացնելու Արցախի ազման ծրագիրը, վերջում տենց է դառնում։ Ինչքան այդ մարդը 6 տարվա մեջ ասել են ապագա, մենք աղետ ենք տեսել այդ ապագան, մենք տեսել ենք կործանում, մենք տեսել ենք, որ ասում բացի վատ բաներից այդ ապագայից ոչ մի բան չտեսանք։ Բայց որ խաղաղության պայմանագիրը, քիչի մի հատ գերպետություն գալիս տեղ գարանտ կայնում։ Մենակ պատրաստ են միջնորդի դերում լինեն։ Գարանտի դերում չկա ոչ մի պետություն, չկա ոչ Ամերիկան, ոչ մի գերպետություն չի կանում։ Դա ինչի մասին է խոսում, որ իրանք էլ գիտեն, որ սա խաղաղության բան չկա ստե։ Սա ծրագիրա, որոնք համատեղ իրականացնում են։ Հերիքա մարդիկ նույն դեմքերն են տեսնում, նույն բաներն են տեսնում, չեմ ասում բան են անում, դե չեն կարում, չի ստացվում, դե տեղը տվեք ուրիշ մարդուն, թող ուրիշ կան, այս ժողովրդի մեջ կան հզոր տղեր, կան առած ունեցած տղեր, ճամփա անցած տղեր ունեն։ Իրավունք TV-ի տահավարում հրընկալել ենք վերածնվող Արցախ շարժման համակարգող հայկական աշխարհ հասարակական կազմակերպության ղեկավար Անաստաս Իսրայելյանին, շնորհակալություն պարոն Իսրայելյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Իսրայելյան, մեր հաղորդումից երևի թե մի քանի ժամ հետո լրանում է, հա, տարելիցը պատերազմի մեկնարկի ընդվորում, մենք ամսի 26-ին բոլորս այսպես ասած մեր կյանքով էինք ապրում եւ սկսվեց սև շրջանը ու առ այսօր չի ավարտվում։ Այսօր 4 տարի անց ինչ կասեք տեղ ունեցածի մասին։ Ամսի 27-ը սեպտեմբերի 44-օրյա պատերազմի կապակցությամբ, որ ասում այս բոլորը 4 տարվա ընթացքում մենք ինչ ասես չենք ասել, ինչ սխալներ, ինչ բացթողումների մասին ասես չենք անդրադարձել, այս մեկը մույսը, բայց այսօրվա իրավիճակում արդեն որ չկա Արցախը, եկել եք մի հատ համոզմունքի, որ դա եկել է պետական մակարդակով դավաճանություն, պետական մակարդակով հանցագործություն, հիմիկվա ներկայիշխանության հանցագործ խմբերի անձանց մասնակցությամբ։ Ինչի համար եմ ձեւի բարեր օգտագործում, որովհետև վերջի ժամանակահատվածում ընդհանրապես Արցախի գործանումից հետո մենք տեսնում ենք իրանց կողմից իրանց դիրքորոշումները, իրանց մոտեցումները, ու դա լիովին մեզ տալիս է հասկացողություն, որ այս հանցագործ, այս դավաճան մարդկանց տեսակները, որ եկել են իշխանագլուխ, դա ծրագրավորված եկել են, որ ծրագրավորված իրականացնել Արցախի հանձնումը։ Բայց ես ասեմ, որ այդ 27 ամսի 27-ի պատերազմի այդ 44-օրյա ժամանակահատվածը մեր համար եղել է շատ լուրջ պատմական, որ կարողանք մենք ճեղքեինք այդ իրավիճակի ուրիշ լրիվ ուրիշ, որ ասում է, պրոցեսներ կլիներ ու Արցախը այսօրվա իրավիճակում կլիներ, ու գիտենք, որ ասում է, չանդրադառնանք այն մանրամասներին, հաշվի առնելով նորից եմ ասում, այսօրվա ներկայ իշխանության այն ժամանակվա մոտեցումները սուտասան ժողովրդին խափելով, որը ժամանակահատվածում իրանք կարողանան ձևավորեն այդ ծրագրի իրականացումը, ու վերջում եկավ այդ ծրագրի իրականացումը, տեղի ունեցավ սեպտեմբերի 19-ին 23 թվին լիովին Արցախի կործանումը։ Դրա համար ես այդտեղ շատ կուզեմ անդրադառնամ մեր հերոս տղորց, որ միջև վերջին կաթիլը արյան կռվել են, պահել են Արցախը, ու
բոլոր այդ կրվող տղերքները, բոլոր այն մարդիկ, ով ներգրաված է եղել պատերազմի ժամանակ, հայրենասեր տղոս մասին եմ խոսում, իրանք արել են ամեն ինչ հանուն Արցախը պահելու համար։ Ափսոս, որ մենք ինքներս դավաճանեցինք Արցախը։ Ափսոս, որ այդ դավաճանությունը եղավ հայ ներկայացուցիչների կողմից, որ մենք նորից եմ ասում, այդ կրվի ժամանակահատվածում մենք ունեինք բոլոր հնարավորությունները, տարբեր ժամանակահատվածում, ոնց որ հիշում եք, կար հնարավորություններ պատերազմը կանգնեցնելու, բայց Նիկոլ Գեյդարին միշտ ասում էր, մենք գնալու ենք մինչև վերջ, կռվելու ենք մինչև վերջ, մենք նոր ենք հասկանում, մինչև վերջ բառի իմաստը ինչու՞մ էր, մինչև վերջ ասելով հասկանում ենք, որ Արցախը հանձնելու Արցախի կործանման։ Պանի Սալյան, ամեն դեպքում 2020 թվականի նոյեմբերի 9-ին դեռ ունեինք Ստեփանակերտ, Արցախայությունը Արցախում էր, հնարավոր էր գոնե այս իրավիճակը պահել եւ չհասնել լրիվ հայաթափման։ Այո, այո, մենք ես այն ժամանակ էլ եմ, ես վերջի ժամանակներ հարցազրույցների ընթացքում ես այդ հարցի շուրջ ձևավորել եմ տարբեր բաներ, տեսակետներ, դրանցից մեկը ես այդ ժամանակահատվածում Արցախի իշխանության գլուխ գտնվող ղեկավարների մասին էի խոսում, որ Նիկոլ Փաշինյանը ինչ էլ ով էր լինի, ինչ էլ իրանից որ ներկայացնի, մենակով չէր կար Արցախը հանձնել։ Այն մարդիկ, ով իր հետ համագործակցել են, այն ներկայացուցիչները, ով իրան այդ սուտասան խաբեության զոհն են դարել, մինչև վերջի օրերն էլ մենք ունենք այդ հնարավորությունները Արցախը պահելու հայկական։ Ինչի վրա եմ ասում, բոլոր ժամանակահատվածներում Արցախի պատմության մասին եմ ասում, թե 88 թվականների շարժման ընթացքում այդ ձևի լուրջ խնդիրներ կային, այդ ձևի լուրջ դավաճանական մոտեցումներ կային, բայց կային անձիկ, կային հայ ժողովրդից ծնված առաջնորդներ, որոնք չթողեցին իրականացնեն այն ժամանակ Արցախի ադրբեջանացումը, այսպես ասեմ, կարող կային այն ժամանակ այն տղերքը, որոնք կարողացան իրանց իրությունով, իրանց գործնական իրությունով, բարերով չի, ապացուցեն, ցույց տան, որ Արցախը կարելի է հայկական թողնելը, որ Արցախի ազատագրումը դա իրական, որ ասում է, գործի վրա են ցույց տվել։ Այդ ժամանակահատվածում չկային այդ ազնվորությունները, թե իշխանակություն գլխում, թե ստեղ, թե ընդեղ, մի ձևի համընկնել է, թե ստեղի վախկոտների, թե դեղի վախկոտ իշխանաթև իշխանության ղեկավարներին։ Ես գիտեմ, թե որ Արցախում այդ ժամանակահատվածում ձևավորվեր մի հատ լուրջ, որ ասում է, բան, տեսլակետ, մի հատ լուրջ ձևավորեր հիմնավորված ճանապարհային քարտեզ, այդ ժամանակահատվածում Արցախահայությունը միասնական հայ ազգի հետ միասին մենք կարողանայինք ճեղքենք այդ ծանր իրավիճակը։ Ու ես ասեմ ձեզ, որ երկար ժամանակ Ադրբեջանի կողմից չկար հստակ որոշում, երբ են հարձակվելու, դա ապացուցում է նրան, որ իրանք համոզված չեն եղել, որ կարող են հաղթեն։ Եկավ, սպասեցին, բերեցին, որ ասում է, մի հատ իրավիճակ եկավ, հասունացավ, որ իշխանագլուխ եկան այն անձիկ, որոնք իրանց թե բարերի իմաստով, թե իրանց մարդու տեսակով տեսան, որ սրանք թույլ, սրանց կարելի է առնել, սրանց կարելի է ծախել, ու այդ իրադարձությունները եղավ հենց այդ ժամանակահատվածում։ Իշխանության հետ ամեն ինչ պարզ է, բայց վերադառնալով, հա, մեկ տարի առաջվա դեպքերին, ինչ էր տեղի ունենում, Արցախի ազգային ժողովը հայտարարությունները վերհանդես գալիս դիմում էր միջազգային հանրությանը, որտեղից արձագանք չկար, Հայաստանում հայաքվեներ էին անում, միտինգներ էին անում, որոնք էլի անարդյուն եղավ։ Գուցե պետք էր այլ մեխանիզմներ։ Ես դրա մասին եմ ուզում ասել, կա իրավիճակ, որ բացի բարերից, բացի ներկայացնելից, մենք տեղում պիտի ցույց տանք գործնական պրոցեսներով։ Բարերը չեն աշխատում։ Մենք հաշվի առնելով այսօրվա իրավիճակում միջազգային բոլոր այդ կարոցների, որ ասում է, հզորությունն է, թե իրանց, որ ասում է, գործնական բաներն, մենք տեսել ենք, որ իրանք էլ են թույլ։ Այդ ժամանակահատվածում նորից եմ ասում, պիտի ձևավորվեր ազգային ժողովն է, թե իշխանության կողմից է, մի հատ հստակ դաշտ, մի հատ հստակ կողմ որոշվել, մի հատ ճանապարհային քարտեզ,
որ մենք այդ ուղությունը ենք գնում։ Ես մի հատ մեջբերում բերեմ, սենց ու պատասխանները դրա մեջ կլինի։ Այդ ժամանակահատվածում ազգային ժողովը պարակտված էր, իշխանությունը պարակտված էր, հանրությունն էլ որ էլի պարակտված էր, որովհետև չէր կարողանում հասկանալ կամ կողմնորոշել ով է ճիշտ, ով է սխալ, այս մեկը մյուս։ Ասեմ դրա երկու բառով այդ միտքը։ Ուրեմն մի մասը բանակցություններ էր տանում ադրբեջանցուց հետ, թուրքերի հետ բանակցություններ, մի մասը բանակցություններ էր տանում միջազգային տարբեր կենտրոնների հետ, մի մասը բանակցություններ էր տանում Ռուսաստանի, այդ ուժերի հետ։ Դուք այդ իրավիճակում, այդ փոքր Արցախում, այդ փոքր ժողովրդի մեջ ո՞նց կարող եք տեսնել, որ միասնական միտք չկար։ Բոլորը տարբեր կենտրոններից, տարբեր տեղերից աշխատանքների պրոցեսներ էին իրականացնում։ Ու գիտեք ամենացավալին էլ ի՞նչ է, որ այդ մարդիկ այն ժամանակահատվածում իրաց գործողության պրոցեսները ներկայացնելով, ծրագրերը ներկայացնելով, տարբեր երկեր ճանապարհային քարտեզ դուրս գալու ծանր իրավիճակից, որ ամեն մեկից հարցնում էին խոսքի, ո՞նց եք դուք տեսնում դա իրական բանով, չէին կարողանում ձևավորել, որովհետև այդ անձիկ չէին որոշում Արցախի ճակատագիրը արդեն դեղ։ Այդ անձիկ չէին այդ ժամանակահատվածում այդ դերակատարները, որ կարող են տեղում որոշումներ կայացնել ու ճանապարհային է, որ ասում այդ ծանր իրավիճակից դուրս բերելու։ Դրա համար մեծ տարաձայնություններ կար, մինչև վերջը օրը այն, որ ասում ա, իրար մեջ էլ այդ ատելությունն ա, բանն ա, ով գա իշխանության, ով ավելի լավ կլինի, ով գա, բայց հարց Արցախի ծանր իրավիճակից դուրս բերման համար ընդհանրապես բառացիորեն մենակ մտքեր կային, որ ես գամ սենց կլինի, մեկը ես լինեմ սենց կլինի, մյուսը ես կլինեմ սենց կլինեմ։ Դու Արցախ ենք կործանում, Արցախը արդեն կործանվում է, ինչի մասին եք խոսում։ Կոնսոլիդացված Հայաստանի իշխանությունները շատ հանգիստ ցլակներ ուղում են, որ եթե չլիներ Արցախում իշխանափոխություն, նոր նախագահ եւ այլն չէր լինի, այնինչ է։ Նայեք, Հայաստանի իշխանությունը այսօրվա իրավիճակում Արցախի կործանումից հետո բոլոր գործողությունների պրոցեսներում մենակ այն մոտեցումներն անում, որ մի ձևի արդարացնելու իրաց դավաճանական, իրաց էս ծախված, որ ասում է թուրքամետ բանը, դա որ ասում է կարանք մենք հաշվի էլ չառնենք, որովհետև մի մարդ, որ բառացիորեն մի բան ասում, հետո հակառակը անում, կամ բառացիորեն ընդհանրապես որ ասում է խոսում է հայանպաստ լեզվով, բայց գործնականով թուրքամետ գործողություններ անում, մեկ ինչ մեջբերումներ կարանք անենք։ Ես գիտեք սենց մի հատ ժողովրդի հետ շփվելով, ժողովրդի մեջ այդ մտնոլորտում սենց մի հատ մտքերի ձևավորած բան կար, այս որ ասում են չորանա ոտդ Նիկոլ, որ դու եկար իշխանության, չորանա լեզուդ, որ ճանաչեցիր Արցախը ադրբեջանի տարածքային ամբողջություն, չորանա այդ ձեռդ, որ ստորագրեցիր Արցախի որ ասում այս վերջի գործողությունների ցեղասպանության որ ասում վերջին բանը, վերջնակետը։ Գիտեք, Սամվել Շարամանյանն է ստորագրել գործարում Արցախի, ինչը հիմա ասում է, որ չկա այդպիսի թուղթ, չի գործել։ 6 տարվա ծրագրած Արցախի հանձնումը Սամվել Շահրամանյանը ոչինչ բան չէր կարող անել։ 6 տարվա ծրագրված Արցախի հանձնումը, եթե այդ մարդիկ այսօրվա իրավիճակում սեպտեմբերի 19-ը հաշվում են հաղթանակի օրը, դուք պատկերացնում եք, բացարի բանով բարձրաձայնում են արդեն առանց մտավախության, առանց ինչ որ բանին, ամսի 19 սեպտեմբերին հաշվում են հաղթանակի օրը։ Հայաստանը ինչ որ ասում ակա, դուք պատկերացնու՞մ եք, ինչտեղ ինչ Սամվել Շահրամանյանը այդ ժամանակահատվածում այն անձերից մեկն էր, որ այդ բանում այդ պատասխանատվությունը վերցրեց իր վրա, փորձելով Արցախում ինչ վերջի ժամանակները կատարվում էր, ոչ մեկը համոզված չէր, որ դա լինելու է խոսքի Արցախի փրկության բանը։ Փորձում էին մի ձև է ծանր իրավիճակից բանանելու, դուրս բերելու, որ ասում է Արցախի այդ ստեղծված իրավիճակը։ Ոչ մեկը թող բան չխոսա այդ հարցի իմաստով, բայց կա, բաստողումներ կա, Սամվել Շահրամանյանի իշխանության գալը պիտի մի քիչ շուտ լիներ։ Ես գիտեմ, թե 20 թվից հետո Արայիկ Հարությունյանի
դավաճանությունը եղել այնտեղ, որ 20 թվականից հետո ինքը չհրաժարական չտվեց, չգնաց, հրաժարական չտվեց, որ ձևավորի նոր բան, նոր կազմ, նոր թիմ, որ նոր ֆորմատով մոտեցումներ, նոր քննարկումներ լինի, որ Արցախից ձևավորված արդեն դեղից, որ ասեմ, արձագանքային Նիկոլ Փաշինյանի այդ ժամանակահատվածում տարբեր ձևավորած մտքերը, տարբեր տեսակի ասելիքները, որ ասում էր ազգային ժողովի մասին անդրադառնալով, ազգային ժողովի պատգամավորներն էլ ունեին բոլոր հնարավորությունները, որ բացի այդ ուղարկած նամակներին, այդ արձագանքներին տեղում կազմակերպեին համատեղ միասին այն ուժը իշխանության հետ, որ հակադարձեն Հայաստանի իշխանության ներկայացուցիչների արձագանքներին, որ սրանց մեջ, գիտեք, սրանց վախկո տեսակն են մեր հայի, սուտասան տեսակն են, դե վախկո սուտասան տեսակն էլ, եթե դու արձագանքում ես հստակ ձևի կամ ուժով խոսքի արձագանքում ես, մտքերը շուտ փոխում են։ Տենց իրավիճակներ եղել է, որ Նիկոլ Փաշինյանը մի բան ասել խոսքի հրապարակային, հետո որ Արցախից արդեն կամ էլ տեղում ժողովուրդը ելել ասել, այս ինչ ես խոսում, այս ինչ ես անում, ինքը միտքը փոխել ասել, այս չեմ ասել, որ սենց կամ էլ ես չէ, դա կախված արձագանքից, ինչ մակարդակով, ինչ ձևի արձագանքա ձևավորած ներկայացնում։ Մենք Արցախում գտնվելով, տեղում տեսնելով այդ ծանր իրավիճակի, որը ինչի է գնում, ինչ որ ասեմ անդունդի ծերին եք արդեն, ես հաշվում եմ, որ բավարար չի եղել արձագանքները, բավարար չի եղել գործողության պրոցեսները տեղում, որ սրանց բերանները ստեփակեինք ու ստիպեինք, որ ուրիշ տեսլակ այդ բան անեին կամ էլ ուրիշ ձևի ներկայացնեին։ Պարոն Սայլյան, Սամվել Պապայանը ասում է, Արցախի էթնիկ զտումն ու ցեղասպանությունը սկսվեց այն ժամանակ, երբ ինստիտուտ չտվեցին դառնալ թեկնածու, ընտրվել եւ փրկել Արցախը։ Գիտեք ոնց, Արցախը փոքր երկիր է։ Ես Սամվել Բաբայանի հետ անձապ ծանոթ եմ, բայց տարբեր ժամանակահատվածներում շատ բաներ կհասկանում եմ, շատ բաներ չեմ հասկանում։ Ես գիտեմ, թե Արցախի փրկության հետ կախված պետք չի անձնական անձ բանանելու, ներկայացնելու ձևը, այլ ամենաշատը ես խոսքի բանեմանում ընդունում եմ, որ ընդհանուր հանրային մոտեցումների հետ կախված։ Գիտեմ, անձից շատ բան կա կախված, բայց հարցածակում, որ խիչի ստացվել։ Այդ նույն Արայիկ Հարությունյանի հետ բոլորին էլ հնարավորություն ունեին, խոսեին, շփվում էին, հանդիպում էին, խիչի ստացվել։ Այն մեջբերումները, որ բերում են, խիչի ստացվել, կամ ինչ-որ ուժեր են խանգարել, կամ ինչ-որ խոսքի չի ձևավորվել, դեստեղ արդեն ասում է, որ այն ուժը չեք ներկայացնում կամ այն անձը չեք ներկայացնում, որ կարող եք դեղ ինչ-որ բան փոխեիք։ Բա մեծ ցավը ես դրա մասին եմ ասում, որ կար մի հատ մթնոլորտ, որ խոսքի Հայաստանի իշխանության կողմից այն մարդիկ, այն անձիկ, ովքեր համագործակցում էին, նրանք էլ կարողանում էին դեղ ինչ-որ, որ ասում է, բան անեն, տոյս առաջ քաշեն այդ հարցերը, բայց այդ հարցերի բովանդակային իմաստը Արցախի հանձնումն էր, մեկիմի ենք հասկանում, ովքեր համագործակցել են Հայաստանի իշխանության ներկայացուցիչների հետ իրականացնելու ծրագիրը, ես տենց եմ անվանում, որովհետև դուք կօգնել եք սրան իրականացնելու Արցախի հանձնման ծրագիրը, վերջում տենց է դառնում։ Եթե չկա հակառակ բանը, տոյս դրա համար այդ բոլոր այդ անձերը, բոլոր այդ մարդիկ, բոլոր բան, իրանց էլ ունեն անցած ճանապարհ, իրանց էլ ունեն մեծ արած գործեր, իրանց էլ ունեն, ես չգիտեմ, կամ բավարար չի եղել ներկայացնելը, կամ բավարար չի եղել պայքարի բանը, կամ բավար ինչ որ բաներ խանգարելը։ Ես մի ժամանակ դեղ նկատելով, որ իրադարձությունների այնքան էր արագ գնում, ես հայտարարությունով խոսքիս, ես խնդրելով, հորդորելով ասել եմ հարգելի առաջնորդներ, հարգելի ղեկավարներ, ես կուզեի ժողովրդի հետ միասին, մենք ուզում ենք ձեզ տեսնանք, տեսնենք միասնական մի դաշտի մեջ, բայց մի հատ հարց էր ծագում, ի՞նչն է խանգարում, որ դուք մի դաշտում մեկիս էլ սպառնում էր այդ վտանգը։ Դեղ գիտես, ամբիցիաների հետ կախված մոմենտներ էր, տոյս ոչ թե կարևոր խորքային խնդիր Արցախի հիմնախնդիրի հետ կախված, այլ անձնական ես լինելու կամ ես մեկը մույսը, դա մեծ ցավ էր այն ժամանակ, որ չկարողացան գոնե այդ բանը ձևավորեն, հա,
ու դա էլ մի տեղ իրա բանը թողեց, հետքը թողեց, մյուսն էլ մյուս փորում, մնացած տեղերից էլ տարբեր կենտրոններից ներկայացած մարդիկ դեղ գործողության պրոցեսներ առաջ քաշեցին, հաջողվեց իրանց մոտ դա անել, այդ պարակտված մթնոլորտում օգտվելով այդ իրավիճակից, ամեն մեկը իր գործողությունը արեց. Բայց դե իմ Արցախը հիմի չկա, ես արդեն անդրադառնալով, որ սենս լիներ, սենս կլավ կլիներ, արդեն դա հաշվում անիմաստ։ Այս օրվա իրավիճակում մենք պիտի բոլոր այդ մտքերը, բոլոր այդ խոսքերը մի կողք քաշենք, նորից եմ ասում, ունենք հնարավորություն Արցախը հետ վերադարձի, Արցախը հայկական էլի, որ ասում եմ, որովհետև հիմիկվա իրավիճակներ չի ձեր տալիս Ադրբեջանին հայաթափված Արցախը, որովհետև միջազգային տարբեր կարոցների, տարբեր կենտրոնների, տամ ղեկավարների, պետություններից մեկու մեջ մեջբերում են բերում Ադրբեջանի իշխանությանը, Ադրբեջանի ղեկավարին, որ դա հարցի լուծումի չի եղել։ Ես դա հասկանում եմ, գիտեք ինչ ձևի, որ 30 տարվա ընթացքում նույն դիրքում էր եղել Ադրբեջանը, բոլոր քննարկումները եղել է սեղանի շուրջ, բոլոր քննարկումների առաջարկները եղել է ոչ կռվով, այլ դիվանագիտական բանով պրոցեսների ընթացքում։ 30 տարվա մեջ, եթե Ադրբեջանը ասում է Արցախը դա Ադրբեջանի տարածքա չէ, 30 տարվա մեջ Ադրբեջանը չկարացավ դիվանագիտորեն համոզել ոչ մի կառույցի, ոչ մի պետություն, որ դա իրոք Ադրբեջանի տարածքա, որովհետև պատմությունն է, թե ընդհանրապես այդ հիմնախնդիրը, սաղ գիտեն, որ դա հայկական տարածք է։ Գնացին արդեն ուժի որոշումով, չէ, բայց ուժով լուծումը հարց չի։ Այսօրվա մենք իրավիճակում ունենք բոլոր հնարավորությունները, այս հարցը չթողնենք, որ փակվի, որը մեծ… Մարի Սայլյան, այդ հնարավորությունները արդյոք կենացային չեն, որովհետև մենք տեսնում ենք, որ որևէ երկիր, որևէ երկրի հող հենց այնպես հետ չի տալիս։ Հա, բայց ես չեմ ասում դա, որ խոսքի գնացինք ու մեզ հետ տվին, բայց այսօր ԱՄՆ նախագահի տեխնատուից մինչև Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար հուզիչ ելույթներ են ունենում արցախցիների վերաբերյալ, արդյոք նրանք գործունք հայլեր անելու են ու վերադարձելու են Արցախը մեզ։ Գիտեք ոնց է, Արցախի վերադարձումը լինելու է էլի համահայկական, բոլոր այդ մտքերը, այդ ղեկավարների անձերի ներկայացնելը Արցախի հիմնախնդրի շուրջ, դա մեզ տալիս է ու բան, մի հատ որ ասում է, այդ ձևի բարեր, մտքեր մենք այն ժամանակահատվածում կռվի, ես վերջին ժամանակ կուզեի միշտ ուզել ենք լսենք Հայաստանի իշխանության կողմից, դա մեզ մեծ ոգեշնչումը, հարցը լուծողը մենք ենք, որովհետև կռվողն էլ ենք մենք, զոհաբերողն էլ ենք մենք ու մենք գիտենք ինչի համար ենք դա անում։ Եթե այդ բառացիորեն բաները լսեինք Հայաստանի իշխանության կողմից, ես հստակ ասում եմ, համ հայաստանաբնակ ժողովրդի, համ սփյուռքի մեջ ուրիշ մի հատ ուժ կծնվեր, նորից եմ ասում, արցախահայության մեջ էլ կլիներ այն հույսն ու հավատը, որ մենք մենակ չենք, վերջի ժամանակները մենք պարտվեցին ինչի համար, որ մենակ ենք, մենք գիտենք 10 օր էլ գնա, 20 օր էլ գնա, մենք մենակ ենք, գնում է ցեղասպանություն, ազգի մի մասը դա նայում է Facebook-ի տելևիզորով կամ էլ տելևիզորով, մի մասն էլ խոսքի մեջբերում է բերում այս հիմիկվա իշխանության բաները, որ արցախցիները, Արցախն է, դուք էլ կռվեք, Արցախը դուք էլ պահեք, բայց դա հիմար բան ձևավորած տեզա, ինչի համար, որովհետև Արցախի գործանումից հետո մենք արդեն տեսանք ինչ էր կատարում Հայաստանի սահմանամերձ շրջաններում, գյուղերում, տարածքներում, դե մենք այդ նույն տեզը ձևավորենք այդ տեղամասների, ոսկեպարցիներ, դուք ոսկեպարի հարցը դուք որոշեցիք, Ջերմուկ, Սյունիք, տեսնում եք, չէ, ինչ որ ասում է բան, անտրամաբանական բաներով են ներկայացնում ընդհանուր մեր… Պարոն Սայլյան, բայց փաստն այն է, որ մենք մինչև այս պահը համենայն դեպս ընդդիմությունը, մտահոգ քաղաքացիները չկարողացան այս իշխանությունը ազատագրել նիկոլականներից, հա, ովքեր ասում եք, որ մեղավորը իրենք են, մենք արդյոք, եթե մի կառավարության շենք չենք կարողանում ազատագրենք, կարողանում ենք վերստին ազատագրել Արցախը։ Դե հիմի ներկա իշխանության օրոք չեմ ես դա ասում, միջև ես իշխանությունը չփոխվի, նորմալ առողջ տրամաբանող ուժեր չգան, հայրենասեր խոսքի նվիրված անձնավորություններ չղեկավարեն, պետությունը, ոն մեկ իհարկե չենք կարա, ես ասում եմ, այն լավագույն դեպքում, լավագույն էլ նորից եմ ասում, առաջնահերթ ներկա իշխանությունն է խանգարիչ առաջին համար մեկը, հետո այս իշխանություն փոխելուց հետո այն անձնավորությունները, որ պիտի գան
եղերգերի ղեկավար, մենք դրա վրա էլ պիտի մեծ ուշադրություն դարձնենք, որովհետև մենք մեծ խնդիրներ էլ ունենք այդ հանրության մեջ։ Բոլորը խոսում են խոսքի Արցախի հետ վերադարձը, արցախցիների, հայ ժողովրդի իրավիճակը, բոլորը դենց բերանի փաթաթանք են սարքել, այդ տեզերով են բանանում, որ բայց մեծամասնության մեջ կա ուրիշ հասկացողություն։ Մեծամասնության մեջ ներկայացնելով այդ բաները, այս ուղղությունները, չի ոգեշնչում հանրության մեջ հավատք։ Ես խորհուրդ կտայի ընդդիմադիր ուժերին որակավորել իրանց շրջապատը, որակավորել անձերով, իրանց մոտել, իրանց մեջ էլ մաքրեն այն մարդկանց, որ այն ժամանակահատվածում այն դերակատարները, որ կարող էին մի բան անեին, իրանք այդ անձերը չեն, հիմիկվա իրավիճակում շատ քիչ բան անեն, տոյս հանրության մեջ աշխատանքային պրոցեսներ տանեն այդ ուղղության վրա։ Նորից եմ ասում, մեծ գործողություններ անելու համար հզոր մարդիկ են պետք։ Ինչ որ այս հարցի Արցախի հետ վերադարձը, դա բառացիորեն իմաստ չի։ Արցախի հետ վերադարձը դա գործա, որ պիտի իրականանա, դա, որ ասում է, պատմական բանա, որ պիտի վերակաղնվի, բայց այն մարդիկ, այն ազնավորությունները, այդ բարերը, որ օգտագործում են, մեծամասնությունը, որ տեսնում ես, ովքեր են կամ ինչ անձինք են, համեմատաբար չեն էլ տարբերվում, որ ասում է, էլի նույն անցյալը չունեն, առաջ չունեն, կամ էլ է, որ ասում է, ստեղ պիտի լրիվ հզոր մարդիկ գան։ Ես խոսքի նախնիներ շատ են քննադատում, չէ, տամ շատ են, բայց նախնիների մեջ կան հզոր մարդիկ, նախնիների հասկացողությունը դա մի հոգեորկու անձի հետ կախված չի։ Նախնիներս մեկ մեր բանով, տարիքով, որ վերցնում ես, մեր հասարակության մեջ մեծամասնությունները նախնիներ են, եթե տենց տրամաբան ես, չէ, բայց այդ մարդկանց 70-80%-ը ահագին գործողություններ են արել Արցախի համար, հայկական Արցախը պահելու համար, որ սենց հետ գնում ենք, բոլոր հարազատների ունեն կորոսներ, չհաշված 20 թվականից հետո, բոլորը ժամանակահատվածում 30 տարվա ընթացքում էլ բոլոր ժողովրդի, որ ասում է, մեր հայ ազգի ներկայացուցիչները, մարդիկ ունեն կորցրած հարազատներ, դրանք նախնիներ են, բայց բերեք տարբերեք նախնիների, որ ասում է, այն բան տեսակը, այն հզոր տեսակը, այդ տենց մարդկանց պակասությունը հիմի հանրության մեջ, այդ տենց պակասությունը հիմի ղեկավարության մեջ, ղեկավարություն իշխանությունը ստա չի լինելու անհեր, փոխվելու է, գիտեմ թե գալիս է արդեն այդ օրերը, ժամերը, իրանք էլ են ուզում, որ իրանց տանեն, որովհետև 6 տարի է, դայենք ասում, 6 տարի, նայեք, 6 տարի սրանք ունեին հնարավորություն, իրանց ռեսուրսները հերիքելա 6 տարի ժողովրդին խափեն, ռեսուրսները պրծելա, հիմա եթե նկատել եք, նույն բարերն են օգտագործում, ընդհանրապես լրագրողների հարցերին էլ, որ կոնկրետ արդեն հստակ հարցեր են տալիս, արդեն ժղայնանում են, արդեն չեն կարող ձևավորել մտքերը, պատասխանները, դա ինչ ասում, բրծելա, ռեսուրսները դրանց բրծելա, թե մարդկային, թե որ ասում է, իրանց ժամանակահատվածում եղած հնարավորությունների, որ տենց էլ չկարողացան դրսևորեն մի հատ, մի ոլորտը, մի ուղղության վրա, որ պատմության մեջ գոնե մենակ չգրվեն դավաճան, կամ էլ բան, որ ասում է, սրիկաներ, մի տեղ էլ գրեն, բայց այս հարցում չկա, տենց բան չկա սրանց մեջ։ Նիկոլ Փաշինյանն ասում է, ապագա կա, ընդ որում ՄԱԿ-ի ՎՀՇ-ի ամբիոնից, և ասում է, այլևս հարևանների մասին վատ բաներ չենք ասելու, ելույթ, որտեղ չկար ոչ Արցախ, ոչ գերիների մասին անդրադարձ, ինչ կասեք այս մասին, Բանիսելը։ Նայեք, մենք էլի այդ ապագա խոսքը դարել է մեր համար մի հատ նենց, ոնց ասեմ, ոնց որ ուտ ասում ապագա կա, ուրեմն այս մոտակա ժամանակները կարող կռիվ լինի էլի, դիտի մենք տենց ենք տրամաբան, ինչքան այդ մարդը 6 տարվա մեջ ասել են ապագա կա, մենք աղետ ենք տեսել այդ ապագան, մենք տեսել ենք կործանում, մենք տեսել ենք, որ ասում բացի վատ բաներից, այդ ապագայից ոչ մի բան չտեսանք, հիմա այդ մարդու տեսլակետը կամ ներկայացրած այդ բառացիորեն ապագան, դա գալիս է թուրքական շահերից, Ադրբեջանի թուրքի շահերից է գալիս, որովհետև եթե Ալիևը այս ներկայացնում է ապագայի մասին, բայց Ալիևի բանես վերջի այս բաները, որ լսում ես, ինք ասում է, մենք պիտի ավելի զինվենք, մենք պիտի ավելի ուժեղանանք, մենք պիտի այս տարածաշրջանում էլի հարցեր ունենք, որ պիտի միջև գնանք հարցի, այդ հարցի լուծումները,
Այս մարդը ինչ ապագայի մասին է խոսում, կարող է իր կնոջ ապագայի մասին է խոսում։ Եթե դենց բան ասում, իրանց թիմի երևի ապագայի մասին է խոսում, բայց ոչ հայ ժողովրդի ապագայի մասին։ Այնքան են էշի տեղ դնում մեզ, որ բառացիորեն նորից եմ ասում, ձեռառնելով, կամ էլ իրանց պահվածքներով, կամ էլ իրանց բոլոր իրանց, որ ասում է ամեն օրվա այդ բաները, որ հետևում տեսնում ես կամ նկատում ես, բացի հայ ժողովրդի այս իրեք վիճակից կամ այս ծանր իրավիճակից հելնելու կամ էլ ինչ-որ ճանապարհներ կամ էլ ինչ-որ բաներ, իրանք բարելավում են, կրկնապատում են մենակ իրանց բանը, ապրելու բանը, թոյս կարգավոր իրավիճակը։ Համենայն դեպս Նիկոլ Փաշինյանի դեմքի արտահայտությունից կացվում էր, որ Թուրքիայի նախագահի հետ հանդիպումը բավական դրական է անցել։ Ինչ կասեք այս մասին, ի վերջո մեզ փաթեթելու են այդ խաղաղության պայմանագիր կոչվածը։ Նայեք, ուրեմն էլի Նիկոլ Փաշինյանի պահվածքով, Նիկոլ Փաշինյանի այդ հանդիպումների կարևորացնելով նշեցնեմ, որ դրանք էլ են կարևորացնում ադրբեջանցու թուրքական տանդեմի այդ հանդիպումները, բանը այս մեկը մյուս, դա ինչ է ասում, մեր համար դա վտանգավոր էլի բանա, սիգնալա, որ մենք վաղվա օրը ունենալով ենք լուրջ խնդիրներ ու մենք վաղվա օրը էլ պիտի ինչ-որ աղետների առաջ կայնենք, որ կամ էլ ինչ-որ դաժան ճակատագրի բանով, հա, ինչ ասեմ, մեր բոլոր գործնական պրոցեսները հիմիկվա վրա պիտի ուղղված լինի խոչընդոտել, խանգարել, չիրականացնել ոչ մի հատ գործողություն այս ներկայ իշխանության այդ ձևավորած այդ թուրք-ադրբեջանական բանի հանդիպումների կամ էլ քննարկումների հետ կախված։ Հետագա քայլերը, հետագա պրոցեսներին ես ուրիշ ձևի կանդրադառնամ դրա հետ կախված, որ այս ազնվորությունները անպատասխանատու են, դրա համար իրանք իրանց մոտ ստեղ կգիտեք ոնց է, պլան Ա անցնում են պլան Բ։ Եթե պլան Ա մեկ չեն կարողացել խոչընդոտեք, խանգարեք, ուրեմն ասեմ ձեզ, իրականանելու է պլան Բ։ Այդ պլան Բ, դա էլ լիովի կործանում եմ ես համարվում, որովհետև հազարամյա տարիներով հայ ազգը մեր պատմության մեջ մենք չենք ունեցել այս ձևի դավաճան ղեկավար, որը սենց բաց ձևով ցեղասպանություն իրականացնող երկրի հետ վերջի ժամանակն էլ Արցախի օրինակը այս նոր պատմության մեջ, այս նոր ցեղասպանություն ինչ որ կարճ ժամանակահատվածում խոսի խաղաղության մասին կամ բարելավելու հարաբերությունների այդ երկրների հետ։ Դա Անիսալյան ասելու են, բայց չեք ուզում գերիներին բերենք, պիտի պայմանագիրը ստորագրվի, որ բերեն։ Նայեք, ես այդ վերջի բաներով դեպ միտքի հետ ուզում եմ մի բան հիշեմ ու ներկայացնեմ։ Հիշում եք, որ Ալբանը, Էրդագանը գնացել է Արցախ իր կնոջ հետ ու քննարկման ժամանակ գերիների մասին էլ էին խոսում, ու Ալիևը դե ներկայացրել, որ ունեք գերիներ մեր մոտ, կիններ Էրդագանի, թեև էր ասեց, այդ լավա, թող մնան, հետագա գործողության պրոցեսների ընթացքում դրանք կօգտագործենք, որ ասում է, տենց էլ լինելու է։ Մեր գերիները այսօրվա իրավիճակում գտնվելով Ադրբեջանի այդ բանտերում, դա մեր համար մեծ խայտառակություն է պետական մակարդակով։ Բայց նորից եմ ասում, մենք այս հիմիկվա ներկայ իշխանությունը պետական մակարդակով է դավաճանել, պետական մակարդակով է այս հանցագործությունները իրականացնում։ Հանցագործությունները գիտեք ինչի համար, իրանք համագործակցել են Թշնամու հետ, բոլոր այս ծրագրերի, Թշնամի մենակ չի այս գործողություններին հասել, այս բաներին համագործակցել են, իրանք Թշնամուն տվել են բոլոր հնարավորությունները, որ Թշնամու կողմից իրականանվա այս որ ասում այս ծրագրերը, այս ցեղասպան ծրագրերը, դրա համար իրանք այսօրվա իրավիճակում զգում են իրանց իրավիճակը, զգում են իրանց այս մարդասպան Ալիևի հետ համատեղ այդ գործողության բանը, միասնականությունը, ու այսօրվա իրավիճակում բացի, ես բացիորեն ասեմ, բացի իրանք իրանց փրկությունից ուրիշ ոչ մի բան ստեղ չի իրանց չի հետաքրքրվում։ Այնուհանդերձ Բաքվում կայանալիք կլիմայի փոփոխության համաժողովին ընդառաջ ՄԱԿ-ի կարող ենք ինչ-որ հույսեր ունենալ։ Հույսերը մենակ կարող ձևավորենք այս ձևի, որ վերջի ժամանակները
տարբեր միջազգային կարոցների կողմից այդ օրվակապակցության, տարբեր երկրների ղեկավարների կողմից այդ օրվակապակցությամ հրահանգ են անում Ադրբեջանի իշխանությանը, որ իրանց կողմից դրսևորեն այդ բանը, գումանստի ինչ որ տես բարի կամք, հա, բայց ես մեծ հույսեր չեմ կապում դրա հետ, որովհետև Նիկոլ Փաշինյանի կողմից ներկայացրած կամ ոչ արձագանքելով բակերիների մասին, ոչ արձագանքելով մեր ավելի կարևոր վրասմա այդ անհետ կորածների, այս էս մեկը մյուսներին, ես գիտեմ, թե դա էլ է համաձայնեցրված Ադրբեջանի, Թուրքիայի իշխանության հետ. Գերիները մեծ վտանգ են Նիկոլ Փաշինյանի համար, գերիները դեղ գտնվելու, որովհետև լույս կսփռան իրականության վրա։ Նայեք, գերիները ընկել են գերիության, ո՞նց են ընկել, այս իշխանության համագործակցությամբ։ Ես բառացիորեն ասում եմ, գերիները այս իշխանության համագործակցությամբ մատնա նշելով անձերի, եթե գերի են վերցնում, դեղ գիտեք ինչ սպիսոկ ա եղել բանի մոտ, Ադրբեջանի մոտ, որ պիտի սաղին բռնեին, չէ՞, բայց այն մարդիկ, որ վտանգ չեն, որ տեղափոխվեին ստեղ, վտանգ չէին բանանի առաջացնի ներկայ իշխանությանը, կային անձիկ, կային ներկայացուցիչներ, գիտենք ովքեր են, չէ՞, նախկին ղեկավարներն են, Ռուբեն Վարդանյանն ա, այս այն անձիկ, որ այս իշխանության համար շատ լուրջ վտանգ էր, որ իրանք տեղափոխվեին ստեղ, դրա համար ձգձգելը դա անում են այնքան, ինչքան իրականացնեն համատեղ ծրագիրը, խաղության պայմանագիրը, դա պայմանագիր չէ, դա ծրագիրը, ինչ խաղության մասին, ես խաղություն չեմ ուզում, հանրության մեծամասնությունը խաղություն չի ուզում, մենք վրեժ խնդիր ենք ուզում, մենք բոլոր մեր հերոսներին, բոլոր մեր զոհաբերած են տղորձը, մենք ազատ Արցախը, ով մեզ փոխանցել է, մենք դրա վերականգնելն ենք ուզում, ինչ խաղության մասին է խոսքը գնում, բայց որ խաղության պայմանագիրը, խիչի մի հատ գերպետություն գալիս տեղ գարանտ կայնում, մենակ պատրաստ են միջնորդի դերում լինեն, գարանտի դերում չկա, ոչ մի պետություն չի կար, ոչ Ամերիկան, ոչ մի գերպետություն չի կարում, դա ինչի մասին է խոսում, որ իրանք էլ գիտեն, որ սա խաղության բան չկա ստեղ, սա ծրագիր է, որոնք համատեղ իրականացնում են, այսօրվա իրավիճակում, եթե բարձրաձայնում ասում է, մենք երկու պետությունների մեջ ենք ավելի տեսնում բանը, հարցի լուծումները, բան ես մեկ եմ ույսը, հա, բա որ դու երկու պետությունների մեջ ես տեսնում հարցի լուծումը, այն ժամանակահատվածներում կամ էլ ծանր դժվար ժամանակահատվածներում ինչ էր հեռախոսով ամեն մի 5 րոպե զանգում Ռուսաստանի ղեկավարին, ինչ էր մի ամեն մի 5 րոպե զանգում ամի ղեկավարներին, ասում ես ոչ օգնելու կամ ես մեկ եմ ույսը, վախկոտ, բա որ դու այդքան վախկոտ ես, գործանումից հետո լուրջ ղեկավարը կգնա տենց որոշման, կգնա տենց մոտեցումներիտը, ուժեղ ղեկավարը բոլորն էլ ունեն, պարտվում էլ են, այս մեկը, բայց վերակաղնելու բոլորն էլ ունեն հնարավորություն, Ադրբեջանը 30 տարի նվաստացրած մենք պահել ենք, 30 տարի նրանք ոնց ապրեցին, ոնց դիմացան, ինչա 3-4 տարվա մեջ մեր հզոր, որ ասում է ազգը, 3-4 տարվա մեջ ինչ ա եղել, ծանր բան ա եղել, դժվար բան ա եղել, բայց չպետք է մարդկանց մեջ հուսահատություն մտցնել, որ դա չի լինելու, դա չի լինելու, ամենի չի լինելու, Արցախն էլ ա վերակաղնելու, բայց հզոր ղեկավարի շնորհիվ, բայց նորմալ, որ ասում ա հայանպաստ ղեկավարի շնորհիվ ա դա լինելու, դրա համար ես որ միշտ այդ հարցին անդրադարձել եմ, ոչ թե հարցի լուծումը չկա, այլ իրանք չեն կարում, իրանք են անպիտանի, իրանք են ոչ, որ ասում ա բան, ոչնչություն էլի, որ ասում ա չեն կարում հարցի լուծումը ճարեն, իրանք առավելությունը դրել են բարելավելու, ոչ փողի զոհ են դարել, փողի զոհն էլ դա դավաճանն ա միշտ լինում, փողի զոհ ոնց ա, իսկ արցախցիները մեկ տարի անց, հա, Արցախի հայաթափումից ինչ կարգավիճակ ունեն, վերջերս ԽՊԱ-ական գեներալ պատգամավորն ասում էր հյուրեն, դե գիտեք այդ պատգամավորին, եթե մենք իմանանք դրա կենսագրությունը, իր պապերը որտեղից են, ինքն էլ ա հյուր, եթե դες նայենք շատերի բանով, այս նրանց որտեղ են ծնվել, որտեղից են, ես մեկ եմ ույսը, արցախցին մեկ էլ Հայաստանի տարածքում մի քանի այս տեղեր կա, որ հազարամյա տարիներով դե միշտ հայեր ապրել են, մնացած տեղեր այդ նմանատիպ մարդը, որ այդ արձագանքը ասում ա, ես մեզ կասկածանք ունեմ, որ ինքը հայ ա,
Ինչ հյուրի մասին է խոսքը գնում, կամ դրա անգրագետ մակարդակի բանը, որ ներկայացուցիչը անգրագետ, որ իր ազգի հյուրը բանը, նույնը սփյուռքն էլ է, որ գալիս է հյուրը դառնում, որ սփյուռքում գտնվող ժողովուրդը, որ արմատներով խոսքի գորիսից են, գյումրեցի են, դառնում է հյուրը։ Սփյուռքը այլ երկրի քաղաքացիություն ունի, Արցախցին Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ուներ, մինչև վերջերս, որ պարզվեց, թե այդտեղ մի քիչ այն չի, այդ անձնագիրը պետք է ուրիշ անձնագիր ունենա։ Ուրիշ ո՞րն է անձնագիրը, մի հատ անձնագիր է այդ։ Մի հատ կապույտ անձնագիր է Հայաստանի քաղաքացիությունը։ Ուրիշ անձնագիր չկա։ Եթե ուրիշ անձնագիր լիներ, մնացածներ կօգտվեին դրանից, չէ՞։ Այդ օրենքի մեջ չկա տենց բան, որ 42 անձնագիր վերցնես, մեկը որպես Հայաստանի քաղաքացի, մեկն էլ ճամփորդության։ Տենց բան չկա։ Եղել է խոսքի մեկը ես ստացել եմ Հայաստանի քաղաքացիությունը, ո՞նց եմ ստացել այն ժամանակահատվածում, այն սովետական բանը, որ փլվել է, տվել են մեր Հայաստանի քաղաքացիություն։ Բայց այն ժամանակ դա ոչ մի տեղ չէր արձագանքվում, դա ուրիշ պետությունների կողմից ընդունվում էր, ուրիշ պետություններ գնում ես այդ անձնագրով, ուրիշ պետություններում ապրում, գործ էի մարդիկ դնում, ես մեն ընդունում էր, չէ՞։ Հայաստանի իշխանության ղեկավարը ասում է, դա Հայաստանի բան չի, ազնագիր չի։ Դուք պատկերացնում եք, ինչ բաներ, ծանր հետևանքներ, ինչ ծանր հետևանքներ են ունենում, բոլորը գալիս է սրանցից, սրանց ներկայացնելու ձևով, սրանց մոտեցումներից, սրանց մի հատ բարելավելու, մի հատ լավ բան չկա դառնում այս երկրում։ Կա, իրանք են ամպիտանի, այս երկիրը հզոր երկիր է, այս երկիրը հզոր երկիր, խի մեկ ինչով եք տարբերում ուրիշ ազգերից, ոչ մի բանով։ Նորմալ ձևի, նորմալ մեկ էլ ունեք գիտնականներ, մեկ էլ ունեք ամեն ուղղության վրա զարգացած ազգենք, չէ՞։ Ամեն ինչի վրա թերապետող ազգենք, ամեն, բայց որ պատմության մեջ կա է ջեր, որտեղ գրած է իր հզորության մասին, այս ազգի հզորության մասին, դա այդ ժամանակահատվածում այդ ներկայացուցիչների մասին է, չէ՞ գնում, այդ ժամանակ ովքեր էին ղեկավարում։ Դե հիմի ես 6 տարվա ընթացքում, 18 տարվա ընթացքում ինչ ունեցել եք, դա իրաց պատկերն է։ Դա իրաց անպիտանի ու տվրասմա դավաճան այդ անգրագետ ներկայացուցիչների պատկերն է։ Հիմա Սամվել Բաբայանը ըստ Սեյրան Հայրապետյանի, միասնական հայրենիք խմբակցության պատգամավոր Արցախի, ասում է, որ պետք է արցախցիները միավորվեն, դիմեն միջազգային ատյաններ, ցեղասպանության եւ էթնիկ զտման փաստը ներկայացնելով եւ փոխհատուցման հետ կապված, հա, ի վերջո պետք է արցախցիները բարձրաձայնեն այս խնդիրը եւ տների փոխհատուցում պահանջեն ավելի այլ թվով։ Ինչ կասեք այս առաջարկների մասին։ Սամվել Բաբայանն ասում է, բավական է փառատոնների մասնակցել, ժենգյալով հաց թխել եւ գործունք հայլերը պետք է։ Ես համաձայն եմ այդ բառացիորեն մտքերին, ասելով, ներկայացնելով, որ պետք է սենս լինի, պետք է սենս լինի, նորից եմ ասում, համաձայն եմ, բայց ներկայ իշխանության օրոք միջև այս տարվա ընթացքում էլ եղել է տարբեր դժգոհություններ այդ պետության կողմից ծրագրի իրականացման արցախայության հետ կախված, բայց լիովին բան են արել, չեն ընդունել, ասել են էս է, ուրիշ ձև, ուրիշ բանաձև չկա ու չի էլ ընդունվելու։ Ես նորից եմ ասում, ոնց եք ներկայացնելով, ասելով տեսնում իրականացումը դրան, ինչի հիման վրա պետությունը պիտի գնա այդ բաներին, համաձայնության, չէ՞։ Լավ ծրագիր է, լավ ներկայացնել է, բան չունեմ ասելու։ Ես չեմ տեսնում ներկայ իշխանության օրոք իրականացնել այդ ծրագիրը։ Եթե էլ այդ ծրագիրի այդ ներկայ իշխանության օրոք դա իրականացվեց, իմ մոտ հարցեր է ծագվելու։ Բա որ մենք տենց հնարավորություն ունեինք Արցախն էլ կարայինք պահենք, որ ասում եմ, եթե կարող ենք սրանց համոզենք այդ կարգավիճակը փոխելու, իրաց բառը իմաստը մոտեցումները փոխելու, մենք կարող էինք պետք չէր ղեկավար լինել, պետք չէր Արցախի խոսքի ինչ-որ պաշտոնատար լինել։ Հիմի էլ չէ պաշտոնություն զբաղում, չէ, բայց կա հնարավորություններ, կամ էլ պիտի անենք, ու մարդը տեսնում է, չէ, այդ հնարավորությունները, որ ասում է։ Ես իրան խոսքի իմանալով, եթե մին բանը տեսնում է, ինքը ներկայացնում է, բայց ներկայ իշխանության օրոք, եթե այս իշխանությունը Արցախ բառը չի թողում օգտագործել, եթե այս իշխանությունը Արցախի իշխանության вообще, ասում եմ, չկա տես բան, ազգային ժողով չկա, ես մի քիչ ուշ կմեկնաբանեմ դրան, տեսնելով իրականում ոնց է լինում, եթե այդ իրականությունն էլ լինի, իմ կողմից որպես արցախցի խոսքի
ես մեծ բանով կմասնակցեմ կորասման։ Պարոն Իսայլյան, իսկ ինչ ակնկալիքներ ունեք հոկտեմբերին մեկնարկող հարավակներից? Վերջին հավաքի ժամանակ Բագրատ Սրբազանն ասաց, որ հաջորդ հավաքը կլինի հոկտեմբերի 2-ին Հանրապետության հրապարակում։ Նայեք, այդ ճանապարհն էլ ենք անցել։ Բագրատ Սրբազանի այդ պայքարը, որ սկզբնական ժամանակներում սկսել է, այդ ժամանակահատվածում, ոնց որ դուք եք հիշում, ոնց որ բոլորս միասին մասնակցում էինք ու հուսահավատով ու ուժեղ բանով, որ ասեմ, կամքով, որ իրականանա։ Մինչև այդ հոկտեմբերի 2-ը, այդ շարժումը, որ մի ժամանակահատվածում տվեց մի քիչ թոլացում, այս մեկը մյուսը, ես միջև այդ հայտարությունը ամսի 2-ի նկատմամբ, ամսի 2-ի որ հանրահավաք հայտնելու, ես ցանկանայի լսել այդ ժամանակահատվածում ինչ խանգարիչ պրոցեսներ, ինչ խանգարիչ մոմենտներ կար, որ այդ պրոցեսը չիրականացվեց։ Ես կուզեի լսեի այդ ժամանակահատվածում ներգրաված այդ մարդիկ, որ ժամանակի ընթացքում մենք տեսանք, որ տարբեր մարդիկ են եղել, ինչ-որ դավաճանական մոտեցումներով, ինչ-որ ներգրաված են եղել ուրիշ, որ ասում եմ, իրականացնելու ուրիշ ծրագրեր, խոսքի, այդ մարդկանց անուններն էլ պետք էր հնչվեր։ Հանրությունը հիմի պատրաստ է ամեն ինչի։ Մենակ արդար… Մի Սուրեն Պետրոսյան է պակասում։ Դե չէի ասի, Սուրեն Պետրոսյանը այդ ժամանակ խոսքի շատ էր երևում բանի առաջ, դրա համար Սուրեն Պետրոսյան չկա, բայց դեղ կային ահագի մարդիկ, որ իրանք էլ հիմի չկան, հա, ու այդ դեմքերին էլ փոխարինել են խոսքի ուրիշ դեմքեր, բայց ես կուզեի ավելի մեծ որակով տեսնել այդ շարժման համակարգ։ Ես կուզեի բարձրաձայն վեր, նորից եմ ասում, մեր խնդիրը չէ, արդարությունից մասին ենք խոսում։ Մենք պիտի ասենք, այս մարդը, կամ այս կազմակերպությունը, այս մակը, այս մյուսը եղել է այս իրավիճակի մեջ, մեզ խոչընդոտել է, խանգարել է, հանրությունը չի տեսել, դուք մեջից գիտեք ինչ է կատարվել դեղ, բայց մենք ուզում ենք իմանանք ամսի 2-ի խոսքի այդ հանրահավաքը ինչով է տարբերվելու ամսի 9-ի խոսքի հանրահավաքից։ Ժողովուրդը գալու է, ինքն էլ ես էլի գնալու եմ, բայց ես ուզում եմ, միշտ գնում եմ մի հատ բան փնտրելու, տեսնեմ ինչ փոփոխություններ է, ինչից ինչ փոխվեց, որ դա պիտի գա խոսքի հասնի այդ իրականությանը։ Նիկոլ Փաշինյանի հեռացնելը կամ էլ ստիպել հեռանալը դժվար բան չի, նորից եմ ասում ձեզ։ Դա դժվարություն ստեղ չկա, դժվարությունը հանրության մեջ է, ձևավորեք, նորից եմ նոր որ ասեցի, ընդդիմադիր ուժերին, փոխեք այդ ներկայացուցիչներին, փոխեք, որակավորեք այդ մարդկանց կազմերը, հերիքա մարդիկ նույն դեմքերն են տեսնում, նույն բաներն են տեսնում, չեմ ասում բան են անում, դե չեն կարում, չի կարում, չի ստացվում, դե տեղը տվեք ուրիշ մարդուն, թող ուրիշ կան, այս ժողովրդի մեջ կան հզոր տղեր, կան առած ունեցած տղեր, ճամփա անցած տղեր կունեն, որ այդ ուժով է ամեն ինչ իրականանելու, բոլոր իրականացնողը, ինչ ենք անում, որ ասում փոփոխություններ եք ուզում մտցնենք, ուզում ենք լավ երկիր, հզոր երկիր տենանք, դե հիմա կրակը չնկա, որ Նիկոլը այսօրվա իրավիճակին առիթավորվելով, որ այս ձևի մթնոլորտա, շարունակում է իրան, որ ասում է, բայց փոփոխություններ տեսնում եք, կարելի է, չէ, կարելի է, խնդիրների մասին ստեղ պիտի անդրադառնա, ոչ թե մենակ կոչերով, մենակ բարերով, այս ժողովուրդ ջան, սենց բան ա եղել, գնացել եք ստեղ, դուք եք եկել, շնորհակալություն ասել են, որ եկել եք, մենք էլ նորից ենք էլի ուզում գանք, բայց մի հատ ուզում ենք լսենք խոսքի, այս հիմիկվա իրավիճակը, այն ժամանակվա իրավիճակից ինչով ա տարբերվելու կամ տարբերվում մեր համար գոնե կողմորոշվելու համար կամ էլ մեր մեջ ավելի մեծ հույսեր հավատ արտացնելու համար։ Հոկտեմբերն է, նոյեմբեր չդառնա, ինչպես մայիսը։ Դե համենակ հոկտեմբեր, նոյեմբեր չդառնալը չի, համել ես ժողովրդի մեղք եմ գալիս, ժողովրդը ուզում ա փոփոխություններ, ժողովրդը ուզում ա սրանց վռնդելու, բայց ձևավորեք լավ ուժ, ձևավորեք, որ ասում ա, գնալ հասնել նպատակի, որ ասում ա, ուժ, որ չդառնա հետագայում կամ ժամանակի ընթացքում էլի խոսելու առիթ, որ չդառնա հետագայում ինչ-որ բանի, որ ասում ա, հուսահատության կամ էլ, բայց էլի ես մեծ հույսեր եմ կապում, որովհետև այսօրվա իրավիճակում ամեն ինչ պիտի անենք, ամեն բոլոր հնարավորությունները պիտի անենք, թե ձևիա, թե ձևիա, թե ձևիա, նորից եմ ասում,
չխանգարել, խոչընդոտել այս ներկա իշխանության, այս որ ասում է դավաճան մոտեցումները։ Պարոն Իսրայելյան, 120,000 արցախցիներից, եթե միայն 60,000-ը մասնակցեին հանրահավաքներին, ինչպես դուք, հա, պարտաճանաչ բոլոր հանրահավաքներին ներկայեք, արդեն հրապարակը կլցվեր։ Ինչով էր պայմանավորված այս մեկ տարվա գոնե ընթացքում շատ ակտիվ չլինելը։ Նայեք, առաջին հերթին Արցախի կործանումը մենք լիովին չգիտակցեցինք, ինչ ենք կործրել։ Որովհետև ես նորից եմ ասում, տարբեր տեղեր գտնվելով, մենակ ես չլի արցախության մեծ մասը, տարբեր տեղեր գտնվելով, տարբեր բաներ լսելով, տարբեր միջոցառումներում մասնակցելով, չենք ոգևորվում, որ դա այն բաննա, որ մեր մեջ արտնացնի կամ տա այն միտքը, որ մենք գնանք մինչև վերջ։ Բա մենք Արցախի վերադարձն ենք ուզում։ Մենք Արցախի վերադարձը ուզում ենք, որ փոփոխություն լինի առաջնահերթ, չէ՞։ Մենք ավելի մեծ հույսեր ենք կապում, չէ՞, դրա հետ։ Ուրեմն մենք ավելի պատրաստ ենք, չէ՞, այդ պայքարի առաջնագծում ու պայքարի, որ ասումա, իր նպատակներին հասնելու համար։ Այն ձևի մոտեցումներ արեք, այն անձնավորություններին ներկայացրեք, կամ թողեն այն անձնավորությունները համախմբվեն, որ ասում է, որ այդ արցախահայությունը, գիտեք, երկիր կորցնելուց հետո, հարազատներ կորցնելուց հետո շատ դժվար է մարդու մեջ այդ արտնացնելը, այդ բանը, բայց ես այնքան եմ շնորհակալ արցախահայությունից, որ իր կամքը ուժը չի կոտրվել։ Այդ կամքի ուժը ամեն արցախցու մեջ մինչև օրս էլ ես տեսնում եմ վրեժխնդիրի, որ ասում է հետ վերադարձի, որ ասում է արդարության ու հայկական Արցախը նորից վերակաղնելու համար։ Այս ժողովուրդը ես երկրագնդում ուրիշ տեղ տես չի ապրելու, ոնց որ Արցախում։ Արցախայությունը մնալու, ապրելու երկիրը դա մենակ Արցախն է։ Ամեն, պարոն Իսրայելյան, շնորհակալ եմ հետաքրքրության։ Շնորհակալություն։